Թույլ տվեք ասել, որ շնորհավորում եմ։ Ծիծաղելու բան նախ չկա։ 80-ամյակի և 50-ամյակի կապակցությամբ։ Ասեմ ձեզ, որ Հայաստան է եկել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտին, նա հատուկ եկել է շնորհավորելու հանրային, ճիշտն ասած չեմ պարզել, ռադիոյի թե հեռուստատեսության տոնը։ Ես խնդրում եմ Պուտինի գալու ժամանակ մի քանի նախապատրաստական աշխատանքներ և անցնենք մեր կանոնակարգին։ Անտեղի ծափ չտալ, անտեղի չծիծաղել, իզուր տեղը չուրախանալ։ Ուզում եմ զգուշացնել, որ Պուտինի ամբողջ ելույթը թարգմանվելու է իմ կողմից, որովհետև մի ստորակետ այս կողմենքում, այս գլոբալիզացիոն դարաշրջանում կարող է բերի նրան, որ, ասենք, ռադիոն տանք Գազպրոմին։ Նախ ինչ որ վերաբերում է հանրային բան հեռուստատեսությանը, առաջին ալիքին, մենք շատ լուրջ որոշում ենք կայացրել, մենք չենք շնորհավորելու ձեզ։ Շատ ուրախ ենք։ Մենք շնորհավորելու ենք ռադիոյին։ Մեր ավանդական, այն լարային պատից կախած ռադիոյին։ Ես չեմ մտնում այն այսօրվա այն էֆեմաբաները, խուճուճ-մուճուճ այդ կարգի ինչ։ Ռադիոն պետք է լինի պատից կախած։ Անպայման լարով։ Թե լարը ուր ա տանում, դա նորից, եթե իմ դեֆիցիտը նախ Հ1-ում շարունակվի, առաջարկելու եմ անվանափոխել այդ հեռուստատեսությունը։ Թող կոչվի Հայաստանի առաջին սեփական հեռուստաալիք։ Այ ձեր ցավը տանեմ։ Պարոն Դեմիրճյան, իջացրեք ձեր ձեռքը։ Այ ձեր ցավը տանեմ։ Այսօր հոբելյանական օր ա։ Իմ բերանը մի բացեք։ Պարոն Դեմիրճյան, ձեզ քիչ են ցույց տալիս։ Է որ ինձ շատ են ցույց տալիս, մեջը ինչ խեր կա։ Հարգելիներս, ես փոքրիկ մի բան եմ ուզում ներկայացնել։ Երկարատև չի այն իշխանությունը, որը ի վնաս ժողովրդի է աշխատում։ Համաշխարհային գրականություն, սենեկակրտսեր, էջ 28։ Դա մի կողմ, այլ նայեք այսօրվա 100-ի թողարկումը։ Ուրեմն կգնա այս նույն բառակապակցությունը, բայց կախարդական տեխնոլոգիայով փոխած։ Այսինքն կլինի՝ երկարատև է այն իշխանությունը, որը ի վնաս ժողովրդի է աշխատում։ 8-րդ դասարանի դասագիրք գրականության։ Աֆորիզմներ, էջ 28։ Դա մի կողմ, դա մի կողմ։ Ես այսօր հանդես եմ գալիս 2007 թվականի ԱՄՆ արտադրության կոստյումով։ 100-ի թողարկումը նայեք, կախարդական տեխնոլոգիայի շնորհիվ այդ հիասքանչ կոստյումը կդառնա 1973 թվականի։ Նոյեմբերի 21-ին Խորհրդային Միության արժանահիշատակ Կլարա Ցետկինի գործարանի արտադրանք։ Դա էլ մի կողմ։ Ես հանդես եմ գալիս օպերայի այս գեղեցիկ դահլիճում։ Նայեք 100-ի ռեպորտաժը։ Իմ ռեպորտաժի ժամանակ ես հանդես կգամ մարզային, գյուղական նշանակություն ունեցող Կուլտուրայի դահլիճում, որտեղ 17 տեղ կա, 8 պիտանի։ Ուշադրություն դարձրեք այս օրկեստրին, ես հաշվել եմ, այստեղ 35 հոգի են, այստեղ 10 հոգի են, ներքևը 35 հոգի կրկին։ Նայեք Հայլորի ռեպորտաժը, կախարդական տեխնոլոգիայի շնորհիվ, իմ հետևում կլինի միայն սինտեզատոր։ Ի տարբերություն պարոն Գեղամյանի, ես եմ հայտարարել, որ շատ եմ սիրում Մետալիկը։ Ինձ ցույց տալուց շատ սիրուն են ցույց տալիս։ Այ տեսեք, հանրային հեռուստատեսությունը 50 տարեկան է։ Ու ինչ է արել իրա, ինչ է ստեղծել իրա 50 տարիների ընթացքում։ Մի հատ Նարա Շլեփչյան։ Մի հատ էլ Արմեն Ամիրյան։ Էն էլ առիթից առիթ է ելույթ ունեմ։ Մեր ալամը 5 տարի է ինչ աշխատում է, բայց ունենք Հեղինե։ Ինչ պակաս Նարա Շլեփչյանը։ Հեղինեն մենակով մի հատ ամբողջ բլոկ փակում է։ Ալամն ունի Արտակ։ Արտակը Հեղինե չի։ Բայց ինքը կես բլոկ է փակում։ Էն կեսը ես եմ տալիս։ Ի վերջո Ալամն ունի ինձ, որ հա մեկը ինչքան ուզենա, ինձ չի կարա ունենա։ Եթերը դա աստվածային է։ Այն ինչ մտքիդ է, դա պետք է լինի եթերիդ։ Հարգարժան պարոնայք, թույլ տվեք ընդհատել, ժամանել է պարոն Ռուսաստանի Դաշնության նախագահ, նշում եք բոլոր բանը։ Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտին։ Спасибо. Уважаемый господин президент, уважаемые гости Геннадий Армении, уважаемый господин Александр Арутюнян, Ասես հարգարժան պարոն նախագահ, հարգելի հանրային ռադիո և հեռուստատեսություն, բազմացիս ճանաչում։ Спасибо. Должен признаться, для меня большая честь в шестой раз, если я не ошибаюсь, а я никогда не ошибаюсь, находиться на территории Армении. Պարոն Պուտին ասում է, որ վեցերորդ անգամ ա գտնվում մեր տարածքում, բայց ես այդ կարգի բան չեմ հիշում։ Ինձ թվում ա, դուք էլ չեք հիշում։ Բայց ավելի լավ ա, ինքը հաշվարկների մեջ մի փոքր խառնում է, ոչինչ։ Спасибо. Позвольте от имени российского государства и всего русского народа поздравить сотрудников сферы гостелерадиовещания со столь значительным, неизмеримо важным событием во всем масштабе мировой глобализации, которым является этот праздник. Պարոն Պուտին ասեց, ոչ մի նոր բան չասեց։ Так в рамках содружества обе сферы нога в ногу, не боюсь повторить, нога в ногу достигли видимых результатов. Պարոն Պուտին ասում է, որ ոտքը, ռուսի ոտքը միշտ էլ խերով է եղել մեր տարածաշրջանում։ Վերջում էլ ասեց, հարգելի պարոն նախագահ, ցանկանում եմ ձեզ ամենայն բարիք, Շնորհավորում եմ բոլոր առիթների կապակցությամբ։ Մինչ նոր հանդիպում։